Լսում եմ։ Սարգսյան, ի՞նչ ես անում։ Կասկածյալին եմ հարցակննում Պարոն Ավետիսյան։ Դավիթ Արշակյանին։ Ճիշտ այդպես։ Այդ Արսենը 1000 հոգու փող է պարտել ու Հայաստանից փախած է եղել։ Ո՞վ ասես կարար դրան սպանել։ Բայց Պարոն Ավետիսյան, բոլոր փաստերը լսի, դուրս արի, քեզ պասող կա։ Խոսի, հասկացեք իրար ու զանգի։ Կներեք, չհասկացա։ Հասկանում ես, ասում եմ գնա խոսեք ու հասկացեք իրար, պարզա։ Պարզա։ Ես թքած ունեմ, քանի տարի կփակեն ինձ, բայց հիմա ժամանակը չի, հետո ինչ ուզում են անեմ, բայց հիմա ինչ գնով էլ լինի պետքա դուրս գամ ստեղից։ Ես ոչ մեկին թույլ չեմ տա Ռուբենի ժամանակից տանել, մի ռոպե էլ թույլ չեմ տա, որ խլեն։ Բարի երեկո։ Բարև։ Ես էի ձեզ սպասում, անունս Աշոտ է։ Հետո։ Իմ համար ձեզ զանգել էին։ Եվ։ Ես Օհանի անունից եմ եկել։ Որ Օհանի։ Հենց այն Օհանի ուն մասին, որ մտածեցիք։ Ուրիշ։ Այդ Արսենի սպանության հետ Դավիթը ընդհանրապես կապ չունի։ Այդ լակոտը 1000 հոգու վատություն արել էր ու կարային իրան սպանած լինեին, բայց ոչ Դավիթը։ Հետո տենց չի։ Օհանը ուզում է, որ Դավիթը դրսում լինի, ու սպանողին ուրիշ տեղ փնտրեք։ Լսում եմ։ Խոսեցիք։ Խոսում ենք։ Նորմալ է, չէ՞, ամեն ինչ։ Ես ասում եմ նորմալ է, չէ՞։ Ճիշտ այդպես։ Ստեղ 10000 ա։ Ստեղ 10000 ա։ Մնացած 30000 ը կտամ այն ժամանակ, երբ որ Դավիթը դրսում լինի։ Ու մենակ ես փողը չի։ Օհանը ձեզանից շատ շնորհակալ ա ու պատրաստ ա ձեզ օգնել։ Իսկ դուք լավ գիտեք, թե ինչ է նշանակում Օհանի շնորհակալ լինելը։
Բա ո՞նց ես եղավ։ Դե եղավ։ Կարևորը որ հիմա դու դուրս ես։ Ուհանը միշտ իմ կողքն է։ Ու միշտ հայտնվում է ճիշտ ժամանակին։ Բա ո՞նց իմացար ստեղը։ Դե գնացի ձեր տուն, հետո հիվանդանոց։ Ինձ հիվանդանոց կտանես։ Կտանեմ։ Դավիթ, պապ, ամեն ինչ նորմալ է, թյուրիմացություն էր։ Թյուրիմացություն։ Պապ ջան, անցավ, գնաց։ Ես ո՞նց բաց թողին։ Ասում եմ, չէ, սխալմունք էր։ Տղա ջան, ի՞նչ սխալմունք։ Ի՞նչ թյուրիմացություն։ Ռուբենին ինձ ամեն ինչ պատմել է։ 12 տարին ես դաշ չեղած, ո՞նց կարող էիր։ Էն էլ հիմա։ Պապ, ամեն ինչ նորմալ է։ Ո՞նց ես։ Ես քեզ ո՞նց են թողել։ Թողեցին։ Ես էլ արդեն ստեղ եմ։ Դու ասա տեսնեմ, լավ ես քեզ գում։
Ինչ ես մտության մեջ նստած։ Նստել եմ էլի։ Գնա, գնա քնի։ Քունես չի տանում։ Զբաղվելու բան չկա։ Ինտերնետս էլ անջատել է։ Ու շնորհակալություն ասա մամայիս, որ լույսը դել չեն անջատել։ Այսօր էլ գնացի մեր տուն, փող բերեցի։ Ասացի Ալբերտ աշխատավարձը ստանա, կտանք։ Բայց դե Ալբերտի փողով ա տեսնում։ Մինչև գալիս տեղը հասնում, ամբողջը բաժանում ենք սրան նրան։ Սկսվեց։ Հիմա կասես ասեց։ Բա որ քեզ չասեմ, ո՞ւմ ասեմ։ Հա Ալբերտ, ո՞ւմ ասեմ։ Ես էլ մտածում էի ինձ մեծ ամուսին եմ ունենալու, ինձ լավ կպահի, պատասխանատվության զգացում կունենա, բա ուր ա։ Ուրիշներն էլ ստեղ ընդեղ խոսում են, իրանից 15 տարի մեծի հետ ամուսնացել, հաստատ հարուստ ա, հաստատ։ Վերջ անգամ չեմ հիշում, երբ եմ իմ համար նոր շոր առել, չեմ հիշում, որովհետև չեմ առել։ Ես ամեն օր գիշերը հոգնած տուն եմ գալիս, սկսում ա, բա ինչ անեմ, բա որ քեզ չասեմ, ո՞ւմ ասեմ։ Իմ տարիքի կանայք բոլորը ճանապարհորդում են, շրջում, ուրախ անում, բա ես ինչ եմ անում, ամբողջ օր ես չորս պատի մեջ նստած եմ, ոչ մի բան չունեմ, ջահել աղջիկ եմ, ոնց որ 50 տարեկան լինեմ։ Փոխանակ դու իմ նման ջահելանայիր, ես քո նման մեծացել եմ, մի հատ ինձ նայի։ Ու հետ գիտես ինչից ա։ Գիտես ինչից, որովհետև դու նորմալ աշխատանք չունես, ու նորմալ չես վաստակում, որ ինձ լավ պահես։ Ինչ ես ինձ նայում, ասել եմ, կասեմ ու պիտի ասեմ։ Ոնց եղավ, որ քեզ թողեցին։ Կարևոր չի։ Ախե ոնց կարևոր չի, դու մարդ ես սպանել։ Ռուբ, կարևոր է, որ բաց են թողել, ու համ էլ կարևոր է, որ ես էստեղ եմ։ Վերջ, մոռացանք, էլ չենք խոսում դրա մասին, ու մի բան էլ, ինչ որ եղել է, մնում է իմ ու քո մեջ, եղավ, մենակ ես ու դու ենք իմանում։ Ես պատմել եմ։ Գիտեմ, որ պատմել ես, իզուր ես պատմել։ Ուղղակի ես մտածեցի, որ դու էլ հետ չես գա, դրա համար պատմեցի, որ հետո չի մանա։ Ոչինչ, արդեն ասել ես։ Ռուբ, հոր ու տղու մեջ շատ բան կարող լինի, այդ պտի մնա իրանց մեջ, ոչ ոք չպտի իմանա, նույնիսկ պապիկիդ պիտի չասես։ Ու հեչ պարտադրի չի, որ ինչ-որ մեկը իմանա։ Հա։ Հա։ Դե հիմա ինձ մի բան ասա։ Ինչ։ Ես խոստանում եմ, ոչ ոքի չեմ ասի, ուղղակի դու ինչ ճիշտ ասա, կասես։ Ինչ Ռուբ։ Ինչ է իմ մաման գնացել ձեր տնից։
Արդեն ասել եմ։ Ոչ մի բան չես ասել։ Իրական պատճառը ես էլ չգիտեմ։ Չեմ ավատում։ Իսկ ես թվում այ ես հենց ենպես մորդ կնեղացնեի, որ թողներ փախներ։ Ախր ոնց կարաս դու պատճառը չի մանաս, տենց բան հնարավոր չի։ Ռուբ, իմ համար ավելի կարևոր է, որ ինձ հավատաս, քան սիրես ու հարգես։ Ես քեզ չեմ խապում։ Չեմ հավատում։ Ռուբենը վախեցել էր։ Անհանգստանում ուներ։ Ինչի ես հետ արել։ Ին Դավիթ։ Ինչի։ Մարդը ոնց կարող այս կամ տարի հետո դուրս գալ։ Ու պապ ջան, խնդրում եմ, մոռացի։ Ստացվել է։ Մոռանա։ Իսկ դու մոռանալու ես։ Պապ, ես պատրաստ եմ ամեն ինչ մոռանալ ու ամեն ինչ դնել մի կողմ Ռուբենի համար։ Գիտեմ, որ դու էլ ես մտահոգվում տղուս համար ու շատ։ Պապ, մեզ քիչ ժամանակ է մնացել ու ես պիտի Ռուբենի համար ամեն ինչ անեմ։ Ես ուղղակի հիմա ուզում եմ գտնել հավատս, հավատս եմ կորցրել, բայց պիտի հավատամ, հավատամ, որ մի օր հրաշք կլինի ու Ռուբենի համար ամեն ինչ լավ կլինի, դու էլ հավատամ։ Միլացի տղես, ժպտա, տես ես ժպտում եմ, ուրախ եմ։ Մամ, բա դու ոնց ես եկել, դու չէիր մահացել։ Քանի դեռ ինձ հիշում ես ու կարոտում, ես միշտ գալու եմ տղես։ Մամ, ես քեզ շատ եմ կարոտում, ուզում եմ քո հետ գամ։ Չէ։ Մամ, ես քեզ շատ եմ կարոտում, առանց քեզ շատ դժվար իմ համար, ես ինձ մենակ եմ զգում։ Դու մենակ չես։ Մա, ես մենակ եմ։ Ռուբ, երբ դու լացում ես, ես զգում եմ, երբ կարոտում ես, դա էլ եմ զգում, երբ ժպտում ես, ես էլ քեզ հետ ժպտում եմ, գիտեմ, որ ես ամենը սխալը, ես մեղավոր եմ, բայց ես չէի գալիս քեզ մոտ, որովհետև ամաչում էի, չգիտե ինչպես նայել աչքերիդ մեջ։ Ես եմ մեղավոր։ Մամ, դու մեղավոր չես։ Մեղավոր եմ։ Մամ, չգնաս, խնդրում եմ քեզ, ես ուզում եմ քո հետ մնամ, ես ուզում եմ քո հետ գամ, մամ, մի գնամ։ Ես էլի կգամ, ես միշտ քեզ հետ եմ։
Ապա այն ինչ փողեր են։ Քեզ որտեղ էց այդքան փող։ Վտանգավոր հանցագործ ձերբակալեցի, ղեկավարությունը պարգևը տրեց։ Ինչ ղեկավարություն։ Այն։ Հա, բայց դու 100 տարի աշխատում ես ու առաջի վտանգավոր հանցագործը չի որ ձերբակալում ես։ Փակել էդ թեման։ Ես ինչ-որ չեմ հիշում, որ սրանից առաջ քեզ պարգևատրած լինեի։ Դժգոհ ես։ Չէ, շատ գոհ եմ, բայց զարմացած։ Հետո 100 տարվա մեջ առաջին անգամ պարգևը տրեցին։ Դժվարն առաջինն է։ Ապա այդ լսի, կարող ա մեքենա առնենք։ Մի քիչ շատ ուժեղ չի լինում այդ փոփոխությունը։ Երեկ լույսի փողը զոկաջս էր տալիս, իսկ այսօր մեքենա առնեմ։ Չէ, ինչի՞։ Լույսը կբացվի, մի քիչ քնի, հանգստացի։ Չեմ կարում։ Կոնս չի տանում։ Քեզ լավ ես զգում։ Ալեն ինչ լավ ա։ Դե մի քիչ Порти кнес. Ամբողջ գիշեր չի քնել, հիմա ո՞նց է դպրոց գնում։ Պապ ջան, եթե որոշել է, թող գնա։ Եվ կռիվը շարունակեն։ Չեն շարունակի, ամեն ինչ նորմալ է, ես հետ կխոսեմ։ Ես պատրաստ եմ։ Կարող ա դասի ժամանակ քնես։ Չէ, չի կարող։ Գնացինք։ Սպասի, ես գիտեմ ինչ ես ես որ դասի եկել։ Եկել եմ դասի։ Եկել ես որ հարցերդ լուծես, չէ։ Հրչէ, ես եկել եմ դասերիս, դպրոց եմ եկել։ Լավ, լսի Ռուբ, ամեն քայլ անելուց առաջ մտածում ես նորես անում եղա, որովհետև այդ մի քայլը կարա ինչ-որ բան փոխի, հասկացանք իրար։ Հասկացանք։ Ապրես։ Բայց դու մեքենայից չիշն ես, հա։ Ոնց ասես։ Ու իմ մասին էլ մի մտածի։ Ռուբ չեմ մտածում։
դե ինքնը հաստատում են։ Ուզում են ասեն, որ լավ մեր ունեն, լավ ընտանիք, լավ ծնողներ, ուրեմն ինձանից լավն են։ Ռուբ, լավ ընտանիք ու լավ ծնողներ ունեցողը երբեք ուրիշի ցավոտ տեղին չի կպնում։ Տանը չեն, էլեխուն մենակ ես թողել։ Հինգ ռոպեով իջել եմ, արդեն եկա։ Բա ինչ էր ուզում առնիր։ Բան էի ուզում են էլ չկար։ Ինչ չկար։ Հը։ Ինչ էր ուզում, որ չկար։ Փողս թողել եմ տանը։ Լավ, դու բարձրացի վերև, էլեխուն մենակ մի թող, ես կգնամ խանութ կգամ։ Լավ։ Ան։ Հը։ Ինչ ես դողում։ Դե չեմ դողում։ Ամբողջ օրը 4 պատի մեջ ես, երեխու հետ մենակ։ Դրա համար էլ սենց լարված ես։ Ես քեզ հասկանում եմ։ Դու բարձրացի վերև, ես գնում խանութ, ասա ինչ բերեմ։ Հա։ Բարև, Ռուբեն։ Բարև։ Շուտ ես եկել։ Հա։ Ես էլ եմ շուտ եկել, որովհետև բան ունեի արտագրելու։ Ես գնում ես։ Մտքով քո հետ էի։ Փաստորեն արդեն քշում ես։ Հա, լուրջ բան չկար։ Ավտոս ծերացել է, կաղում, բայց ապրում է։ Լևոն, ինչ ես մեքենատ վաճառում։ Դե, ուրիշն եմ ուզում առնել։ Ճիշտ ասա, աղջկա դվարձի համար ես վաճառում։ Դավիճան, պետք է վաճառում եմ, դու են ասա, երեխեն ոնց է, են օրը խելագարի պես վազեցիր։ Արդեն լավ է, լավ կլինի։ Ինչ էր պատահել։ Նենց վազեցի, չասրեցի համարդ վերցնել, որ զանգե իմանայի։ Լավ է, լավ, նորմալ է։ Սկիմա ինչ ես անելու, ինչ ես որոշել։ Ժամանակ չտվեցին, որ որոշեմ, իմ փոխարեն արդեն որոշեցին։ Այսինքն։ Ուշադրություն մի դարձրու, խոսում եմ։ Բայց դու հիմա ինչ-որ մի բան պիտի որոշես, աշխատան գտնես։ Հասկանում եմ, քեզ համար հիմա դժվար է, բայց գնալու ավելի դժվար է լինելու։ Լևոն, մի օր արի մեր տուն, կնստենք, համ էլ տղուս հետ կծանոթացնեմ։ Անպայման կգամ, բայց դու էլ քեզ օտարի պես մի պահի, դու էլ մեզ մոտ արի։ Ես էլ, աղջիկս էլ, կինս էլ, ուրախ կլինենք քեզ տեսնել։ Ես գիտեմ, որ դու ուրախ ես ինձ տեսնել, բայց կինդ ու աղջիկդ չեմ կարծում։ Ինչի՞։ Դե հերիք չի, 12 տարի նստել եմ, հետնել իմ պատճառով քեզ գործից ազատեցի։ Էլ դրա մասին չխոսենք, վերջ, մոռացիր։ Դե կսպասեմ մի օր անպայման արի։ Կգամ, ես 2 օրը կգամ։ Ուրախ եի, որ քեզ տեսա։ Նմանապես։
Եվ, սկանի օրը չկա էր, կաղաք ես վատ է իր զգում։ Հարիկ ասում։ Ես ոնց ես խոսում, որ այսի չես ամ։ Գիտեք իրեք հոգով մեկին կարած տպեք առախ։ Ռուբեն, հանգիստ, հեկաց, երեխաներ օգնեք օրեն, բարձրացրեք դասարան, ես հիմա կգամ։ Իլիտ, հերիկա, ինչն է հերիկ, հերիկ չի գալիս ես միատել դասը, դու ես բերում, մի խառնվ իմ գործերի մեջ։ Ես չեմ բերել։ Դու ես բերել, պեկ չի գնա, քո օգնությունը ես պեկ չի։ Ռուբեն, ես չէի պատկերացնում, որ դու կհավասարվես նրանց։ Ես գիտեի անցած օրվա կռվի մասին։ Հիմա քո կյանքում շատ բան է փոխվել։ Փոխվել է, բայց ես նույնն եմ մնացել։ Ռուբեն, հարցերն էսպես չեն լուծվում։ Ուժի դեմ միշտ էլ ուժ կգտնվի։ Այ խոսքի դեմ միշտ չէ, որ խոսք է գտնվում ավելի ուժեղ։ Իրանք խոսքով չեն հասկանում։ Ասողից է կախված, Ռուբեն։ Լավ, լավ կլինի, դու այսօր գնաս տուն։ Կարող է հիմա գորի ծնողները գան, ավել լավ կլինի այստեղ չլինես։ Ես չեմ փախչում, ես ուզում եմ մնամ դասի։ Դա փախուստ չի։ Էսպես է պետք ուղակի այսօր։ Ախր, առաջի ժամը արդեն սկսվել է, գնամ էլի։ Ես հասկանում եմ քեզ, բայց իմացիր, Ռուբեն, բռունցքներով հարցեր չեն լուծվում, նրանք հրահրում են քեզ, իսկ դու տրվում ես սադրանքներին։ Մտածիր ասածներիս մասին, լավ։ Եվ մի բան էլ, եթե մեկ անգամ էլ կրկնվի սա, բոլորդ կպատժվեք։ Եղավ։ Լսում եմ։